Արդեն տևական ժամանակ է, ինչ քննարկվում է Անի Երանյանի եւ Մհեր Բաղդասարյանի սիրավեպը։ Եվ մինչև հիմա դեռ պարզ չէ, թե սա լավ մտածված PR ծրագիր է, թե գեղեցիկ սիրո պատմություն։ Փաստն այն է, որ նրանք շուտով կներկայացնեն համատեղ նախագիծ, իսկ այս խոսակցությունները միայն կօգնեն դիտելիության հարցում։ Անի Երանյանը նոր հրապարակումներ է արել նախագծից, որոնք սիրով առաջարկում ենք դիտել։ Got you to know me, 'cause he ain't got a clue. And I'd be lying if I said this one.